դունդի եզրին ենք։ Քեխաները ամբողջովին են վառվել։ Ու մահացած, եւ մահից մահ հետքերը կորցնելու համար։ Որ խնդրեմ ուրիշ թեմա էլի ասեք, իրոք չեմ կարում անդրադառնամ։ Իսկ դուք ինչ կաթեք գերել, որ դուք կարողացել եք այսպիսի Թուրքիայի երկրաշարժը արեստացին երկրաշարժեր ու բացահայտվելու է։ Թեթև 3-4 այդքան բալանոց երկրաշարժն է, զգացողական դաշտը, որը զգալու ես ինչ որ գլխապտույտներ, սրտխառնոցներ ու հանկարծ վերևես նայելու լուսամփոփին կամ չգիտեմ այս լուսիրին նայելու կտեսնեք, որ ճոճանակի նման մի քիչ ճոճվում են։ Դու ման ասել եմ 6.5-ից ամենամենաշատ 7 բալ 7-ը չի հասնելու, միջև այդ բալանոց երկրաշարժ Թուրքիայում նորից է լինելու։ 23 ու 23 իրար մտել է մեր 23, թիվը մտել է 23 թվի ծոցի մեջ։ Լավ տաքուկ անկյունը հատկացրել, դա նշանակում է, որ այս թվում նախ սկզբից երազանք թող պահեն, մեկը կարող է հիպոտեկով փող է վերցնում, մեկը տու, մեկը չգիտես մեքենա տուն, մի խոսքով այս պահի դրությամբ ձեր հետ միասին եկենք բոլորս երազանք պահենք։